հայ ժողովուրդը ինչ փաստարկ բերելու է, եթե նույնիսկ իրանք մտածում են ռուսներից ինչ որ օգուտ կարան ունենան, ես կոչ եմ անում ու խնդրում եմ, բանավեճերի վաղ թող չփաստարկեն։ Որ փաստարկը բերեն, արդեն որը բերել են, արդեն կորցրել են, իրանք մնացել է շատ քիչ փաստարկ։ Որ պատերազմը կլինի, կտեսնենք ռուսը կօգնի, բայց արևմուտքը չէ։ Ինչքան շատ ասեն, պատերազմը ստանալու են, որ տեսնեն, որ չի օգնելու ռուսը։ Էսի կոչ եմ անում ժողովրդին։ Կներեք, երբ որ ասեն 2 միլիարդ, կներեք, երբ որ ասեն 2 միլիարդ Ռուսաստանից փող են գալու, խնդրում եմ թող չասեն, որտեվ գալու է տարվա վերջ կամ մի ժամկետ, իրանց հարազատները ի վիճակի չեն ելնելու ռոճիկ ստանան ու ուղարկեն։ Դա աշխարհի քաղաքական, քաղաքակրթական գործընթացն է, Ռուսաստանը պարտված է, եւ եթե մարդիկ, աշխարհը ունի դատավորներ, ունի ղեկավարություն, ամեն ինչ կա աշխարհում, համակարգված է, բայց եթե մարդը գնում է փողոցի նախկին դատավորին, որը լիազորություն չունի, բռնում է, ասում է, դու ես դատավորը, ասա, դրանով ոչ միայն ինքը լուծումը չի ստանում, այլ վիրավորում է գործող դատավորին, որը նրան պատժելու է վերջում։